Վարե բոլորին, այսօր ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես PDF ֆայլը դարձնել Word և կատարել փոփոխությունները նրա մեջ։ Դրա համար մեզ պետք է EbiFine Reader ծրագիրը։ Ծրագրի հղումը կարող եք տեսնել վիդեոյի ներքևում։ Հետո սեղմում ենք image or PDF file to Microsoft Word և ընտրում PDF file-ը։ Այսքան էր այսօրվա վիդեոն, եթե ձեզ դուր եկավ, դիմում եք լայք, բաժանորդագրվեք իմ ալիքին, ստեսցում։